Հայաստանի եւ Ռուսաստանի մտոչումների նույնականացման համատեքստում տարածաշրջանի կոմունիկացիաների բացման սկզբունքների հարցում կարևոր պայմանավորվածություններ են ձեռք բերվել։ Նախքան կառավարության նիստի մեկնարկը ամփոփելով Ռուսաստանի Դաշնություն պաշտոնական այցը հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ընդգծելով Հայաստանի պատրաստակամությունն է օր առաջ մեկնարկել արևելք հարեմուտքին կապող երկաթգծի եւ ավտոճանապարհների շինարարությունը։ Ռուսունը այս հարցով զբաղվող երկակողմ աշխատանքային խումբը Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերի համանախագահությամբ առաջիկայում կկարողանա պրոցեսը մեկնարկելու համար անհրաժեշտ փաստաթղթեր մշակել եւ համաձայնեցնել։ Ըստ վարչապետի, Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ բանակցությունների կարևոր արդյունքներից է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման համատեքստում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության միջազգային մանդատի կարևորության ընդգծումը։ Եթե արձանագրենք, որ մոսկովյան այցի նախորդող օրերին Հայաստան էին այցելել ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի, ֆրանսիացի եւ ամերիկացի համանախագահողները, կարող ենք ասել, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության լուծարման մասին գնահատականները հիմնավորված չեն։ Նիկոլ Փաշինյանը հստակ տեսնում է, որ համանախագահող բոլոր երկրները Լեռնային Ղարաբաղի կարգավորման իրենց մանդատին հավատարիմ են մնում։ Չնայած Ուկրաինայում ծավալվող իրադարձությունները համանախագահողների համատեղ գործունեության համար դժվարություններ են ստեղծել։ Ինչ վերաբերում է ռուսական խաղաղապահ հարաքելությանը, վարչապետը նշել է, որ խաղաղապահների գործունեության արդյունավետությունը բարձրացնելու անհրաժեշտություն կա։ Մի շարք դրվագներում մենք տեսնում ենք խաղաղապահների գործունեության արդյունավետությունը բարձրացնելու անհրաժեշտություն։ Ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումը Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտու փառուխի հատված չափազանց անհանգստացնող փաստ է, որ նեական է իրադրության ընդհանուր գնահատման տեսակետից, և մենք հույս ունենք, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը կապահովի ադրբեջանական ստորաբաժանումների լիարժեք դուրսբերումը։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորմանն առնչվող մոսկովյան բանակցությունների բովանդակության մասին վարչապետը տեղյակ է պահել նաև Արցախի նախագահին, և այդ գործելակերպը նորություն չէ։ Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, որ պարբերաբար պատրաստակամություն է հայտնել բանակցային բովանդակությունը կիսել նաև խորհրդարանական ընդդիմության հետ։ Սակայն ընդդիմադիրները մշտապես հրաժարվում են նմանօրինակ քննարկումներից, թերևս հասկանալի պատճառներով։ Ինչ վերաբերում է որոշ շրջանակների կողմից տարածվող այն լուրերին, թե Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է Լեռնային Ղարաբաղի կարգավորման վերաբերյալ ինչ-որ փաստաթուղթ ստորագրել, որով Արցախը պիտի հանձնվի Ադրբեջանին, վարչապետը տվեց հստակ պատասխան. Արցախը իր չէ, առարկա չէ, որ հանձնես կամ չհանձնես, Արցախը առաջին հերթին այնտեղ ապրող մարդն է։ Եթե մենք Արցախը հանձնող լինեինք, 44-օրյա պատերազմից հետո տասնյակ միլիարդավոր դրամներ չենք ծախսի, որ ապահովենք արցախցիների վերադարձը իրենց տներ։ Նիկոլ Փաշինյանը եւս մեկ անգամ շեշտեց, որ այս պահին հայ-ադրբեջանական բանակցությունների վերաբերյալ բոլոր թղթերի բովանդակությանը հանրությունը ծանոթ է։ Մեր մարտավարությունը հետևյալն է. ապահովել այնպիսի վիճակ եւ այնպիսի լուծում, որ արցախցին ապրի Արցախում։ Լեռնային Ղարաբաղի խնդրի որևէ հանգուցալուծում կամ Լեռնային Ղարաբաղում հաստատված որևէ իրադրություն, որ այս պայմանները ոչ միայն չի ապահովելու, այլև չի երաշխավորելու, ընդունելի չէ մեզ համար և ընդունելի չի լինելու երբեք։ Ամփոփելով Ռուսաստանի Դաշնություն իր պաշտոնական այցը, Նիկոլ Փաշինյանը եւս մեկ անգամ շեշտեց, որ երբեք չեն տրվելու սադրիչ հայտարարությունների, որոնցով ամեն կերպ փորձում են շեղել խաղաղության օրակարգը։ Ինչ վերաբերում է կառավարության օրակարգային հարցերին, կառավարությունն այսօրվա նիստում հավանություն տվեց Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությանը։ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարի տեղակալ Արմեն Հայրապետյանը ներկայացրեց հաշվետվության բովանդակությունը եւ այն առանձնահատկությունները, որոնք եղել են 2021 թվականին։ Նա նշեց, որ 2021 թվականի ընթացքում կառավարության պարտքը նվազել է 3.2%-ային կետ, հասնելով 63% մակարդակի։ 22 թվականին մարտի համար վճարվող աշխատատեղերի առումով ռեկորդ է գրանցվել։ Կառավարությունն ավելի քան 24 միլիոն դրամ կհատկացնի դպրոցականների թիմային խճուղավազքի անցկացման համար, որի նպատակն է թիմային և առողջապրելակերպի մասսայականացումը բնակչության շրջանում ֆիզկուլտուրայի և սպորտի քարոշչության ապահովումը։ Մրցաշարին կարող են մասնակցել Երևանում, Մարզերում և Արցախում հաղթող ճանաչված լավագույն 12 թիմերը։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։